Հարգելի հետևորդներ, սա էլ մեր մեղվի պեճան է։ Ծակ է տվել մեր մեղուն, այսպես ասած։ Հիմա այստեղ ռամկաներ ենք, շրջանակներ ենք տեղադրել, որպեսզի իջնի մեղվընտանիքը շրջանակների վրա, հետո տեղավորենք նոր մեղվափեթակ։ Ու ասեմ, որ այս ընթացքում մեղուները շատ իրենց հանգիստ են դրսևորում, կարող ես առանց քողի, առանց ձեռնոց մոտենալ և հանգիստ կատարել քո աշխատանքը։ Ահա։ Հարգելի հետևորդներ, սա էլ մեր մեղվի պեճան է։ Ծակ է տվել մեր մեղուն, այսպես ասած։ Հիմա այստեղ ռամկաներ ենք, շրջանակներ ենք տեղադրել, որպեսզի իջնի մեղվընտանիքը շրջանակների վրա, հետո տեղավորենք նոր մեղվափեթակ։ Ու ասեմ, որ այս ընթացքում մեղուները շատ իրենց հանգիստ են դրսևորում, կարող ես առանց քողի, առանց ձեռնոց մոտենալ և հանգիստ կատարել քո աշխատանքը։ Ահա։